Cristalline, Hamov Gjur, Patmakan Aghpyurits. Նույն պես անդրադառնալ, մենք կփորձենք օգտել, որ օգտագործել, որպեսզի Սևանը անընդհատ հնարավորինս մաքրենք, որպեսզի ձկի վերարտադրության համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծվի, եւ նաեւ ձեր աշխատանքի համար հնարավորինս քաղաքակիրթ օրինական պայմաններ ստեղծվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Էլի եմ ասում, դուք 100%-ով համոզված եմ գիտեք, բայց էլի ուզում եմ կրկնել, որ այն պաշտպանության, ձկնապաշարի պաշտպանության հետ կապված ինչ որ պետություն անում է, մեկ այլի ձեզ համար է անում, որովհետև մեկա ձերն է, որև մեկ ուրիշ տեղի չի գալիս, Փառք Աստծո, ոչ իշխանությունից, ոչ կառավարությունից քիթը խոթի տեղ, որ ուրիշի հացը փախցնի։ Եվ ուրեմն հզոր ու հպարտ նորատուս, ապագա կա, ապագա կա։ Ինչու եք ելքը գտնում գնալու մեջ? Ճիշտն է դա, քանի որ ստե մնալու օպակա չունի։ Խաղ մարզը սրանով ապրում, ասես որ հանրը ես ժողովրդի մալ պետք է ապրեմ։ Ձեք նոր ժամ ձեք դու բնողեմ, բայց ցու գտողեմ, ես էլ ուրի սաբալ չեմ։ Բայց խնդիրներ չէ, նույն է ձեքով, երկու ձեք կանում եմ օրեկան առնեմ, եկալ եմ, երեխուս պահեմ։ Ուզում են ժողովրդին խեղդեն, սովամահանեն, Ոնց Ղարաբաղը տվին նաեծ Սևանը տան։ Քևերը մեջը տեսեք ինչ զոր կա, Սևանը ինչ զոր կա։ Այդ զորքը Պերասկոյնից էր ձեզ գյուղի դեպ։ Թե քեմ ես կառավարության երեսին, պետք չեմ ես ես կառավարություն։ Նիկոլա Արրա